Հաղորդման հովանավորն է մոր և մանկան առողջության պահպանման գիտահետազոտական կենտրոնը։ Հեռախոս 53 13 42, հասցեն Մաշտոցի 22։ Մոր և մանկան առողջության պահպանման գիտահետազոտական կենտրոն։ Արդի բոլոր պահանջներին բավարարող կանանց կոնսուլտացիա, հղիության, այդ թվում բարդացած ընթացքով վարման և ծննդալուծման ծառայություններ։ Ժամանակակից բոլոր տեսակի գինեկոլոգիական վիրահատությունների իրականացում, որովայնահատմամբ, հեշտոցային, էնդոսկոպիկ տեխնոլոգիաներով, ինչպես նաև պլաստիկ և վերականգնողական բնույթի։ Ի վերջո Հայաստանում վերարտադրողական բարձր տեխնոլոգիաների հիմնադիր և ժամանակակից բուժմիջամտություններ իրականացնող, այդ թվում մինչև 40 տարեկան կանանց արհեստական սերմնավորում, արտամարմնային բեղմնավորում գոյություն ունեցող բոլոր մեթոդների կիրառմամբ, նաև պայմանավորված տղամարդկային անպտղությամբ, ինչպես նաև փոխնակ սուրոգատ մայրության կիրառում անպտղության խնդրի լուծման նպատակով։ Սա միակ կենտրոնն է, որը առավելագույնս բարձրակարգ սպասարկում է ապահովում ցանկացած տարիքի և ամենաբծախնդիր կնոջ առջև ծառացած առողջական խնդիրների լուծման համար։ Լավագույնը կանանց համար, տեղեկատու հեռախոս 53 13 42, հասցե Մաշտոցի պողոտա 22։ Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում առողջության հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Նախ հարգելիներս ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր այսպիսի հանդիպումների հնարավորության ընձեռման համար մեր հաղորդաշարի գլխավոր հովանավորին, մոր և մանկան առողջության պահպանման գիտահետազոտական կենտրոնին, որը առաջարկում է բացառապես օրինական հիմունքներով և փոխշահավետ համագործակցություն մինչև 35 տարեկան առողջ և արդեն ինքնուրույն ծննդաբերած կանանց փոխնակ մայրության ծրագրի շրջանակներում աշխատելու համար։ Տեղեկատու հեռախոս 53 13 42-ն է, հասցեն Մաշտոցի պողոտա 22-ը։ Հարգելիներս, այսքանը հովանավորի հայտարարության առիթով, իսկ ես շտապում եմ տեղեկացնել, որ այսօր մենք խոսելու ենք համաձայնելով առողջապահության համաշխարհային կազմակերպության այս տարվա ընտրած գերակա թեմայի շուրջ, իսկ թեման է հակամանրեային կայունությունը և մեր տաղավարում արդեն հյուրընկալում ենք Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության աշխատակազմի ղեկավար Սուրեն Քրմոյանին, բարև ձեզ պարոն Քրմոյան, և Նորք ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոցի մեծահասակների բաժնի վարիչ, Առողջապահության ազգային ինստիտուտի ինֆեկցիոն հիվանդությունների ամբիոնի վարիչ, բժշկական գիտությունների թեկնածու դոցենտ Մելանիա Շպավոնյանին, բարև ձեզ։ Նախ շնորհակալություն, որ մեր տաղավարում եք, և իհարկե առաջին հարցը, ինչու այս տարի որոշեցինք խոսել կամ հենց այս ժամանակաշրջանում ենք որոշել խոսել հակամանրեային կայունության մասին։ Այս տարի առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, ինչպես յուրաքանչյուր տարի, որոշակի գերակա ուղղություն է ընտրել։ Դա նշանակում է, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը առողջապահության առջև ծառացած խնդիրներից ընտրում է որոշակի կարևորագույն խնդիր և փորձում է այդ տարի ավելի լայնածավալ աշխատանքներ կատարել որոշակի առողջապահական խնդրի լուծման ուղղությամբ և անդամ պետությունների ղեկավարությանը, քաղաքականություն որոշողների և որոշումներ ընդունողներին որոշակի հաղորդագրություններ տալ և որոշակի գործողությունների հորդորել։ Եվ այս տարի առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հռչակել է հակաբիոտիկների ոչ ճիշտ օգտագործման դեմ պայքարի տարի։ Ինչ է սա նշանակում։ Նշանակում է, որ այս խնդիրը բավականաչափ արդիական և կարևոր է լուծումը և այս հակաբիոտիկների ոչ ճիշտ օգտագործման արդյունքում և չափից շատ օգտագործման արդյունքում առաջանում են լուրջ առողջապահական և հանրային առողջապահության խնդիրներ, որոնք որ պետությունները պետք է ուշադրություն դարձնեն և լուծում տալ, և ասեմ, որ խնդիրը կայանում է այդ մանրեային կայունության հետ կապված, որ այդ հակաբիոտիկների օգտագործումից առաջանում է որոշակի կայունություն մարդու մոտ և խնդիրներ են առաջանում հետագայում նրա բուժման, թե բուժման ծախսերի հետ կապված, թե հնարավորության հետ կապված, թե նոր սերնդի դեղամիջոցներ օգտագործելու հետ կապված և ասեմ, որ առողջապահության նախարարությունը կարևորել է այս խնդիրը և նախորդ տարի նույնպես աշխատանքներ է կատարել։ Անհատի մակարդակով խնդիր ունենք հակամանրեային կայունության հակամանրեական կայունությունը բավականին մեծ նշանակություն ունի բժշկության համար և բավականին մեծ պրոբլեմ է։ Սկսենք նրանից, որ երբ որ հայտնաբերվեցին հակաբիոտիկները,
Դա եղավ շատ մեծ առաջատար ձեռքբերում բժշկության մեջ, որովհետև հազարավոր միլիոնավոր մարդիկ վերականգնեցին իրենց առողջությունը եւ շատ հիվանդություններ, որոնք որ միջ հակաբիոտիկների հայտնաբերելը, միջ հակաբիոտիկների օգտագործելը մահանում էին այս կամ այն ինֆեկցիոն հիվանդություններից, ապա մենք ունեցանք բավականին մեծ նվաճումներ, բայց ցավոք սրտի այդ նվաճումներից շատ ողջևորվելով թե այդ նվաճումները դարձան բավականի հանրամատչելի մեր ժողովրդի համար, ուրեմն այստեղ արդեն եկանք մի ուրիշ ծայրահեղության, որ հակաբիոտիկները, չգիտես ինչու, սկսեցին պատե եւ անպատե օգտագործվել։ Կարելի է խոսել նաեւ նրա մասին, որ մեր ազգաբնակչությունը որոշեց, չգիտես ինչու, զբաղվել ինքնաբուժությամբ եւ ցանկացած ջերմության բարձրացման ժամանակ, ցանկացած հազի կամ մի այլ հիվանդագին երևույթների ժամանակ մարդիկ իրենց առանց ախտորոշումը ճշտելու, առանց հասկանալու պետք է թե պետք չէ հակաբիոտիկ ընդունել, ընդունում են։ Եվ այս ամեն ինչը բերեց նրան, որ այդպիսի անկանոն հակաբիոտիկների ընդունումը բերեց նրան, որ շատ մանրեներ, որպեսզի պահպանեն իրենց կենսունակությունը, իրենց ցեղը, ոնց որ բոլոր կենդանի էակները, այդ մանրեները աստիճանաբար ձեռք բերեցին կայունություն հակաբիոտիկների նկատմամբ։ Եվ այդ պարագայում հակաբիոտիկները փոխանակ բուժական, ուրեմն արդյունք ցուցաբերեն, նրանք ճիշտ հակառակն են ազդում մարդու վրա, այսինքն առաջացնում են զանազան ոչ ցանկալի հետևանքներ կամ նու լավագույն դեպքում ընդհանրապես չեն օգնում։ Ճիշտ է, գիտությունը, բժշկագիտությունը եւ այլ գիտությունները, կենսաբանական ուղղության գիտությունները տեղում չեն դոփում, նրանք հայտնաբերում են, ստեղծում են, սինթեզում են նոր հակաբիոտիկներ, այսպես կոչված երկրորդ, երրորդ, չորրորդ սերնդի հակաբիոտիկներ, որոնք որ ավելի ուժեղ ազդեցություն ունեն, ավելի հզոր են, բայց այնուամենայնիվ բոլոր դեպքերում, եթե մենք չվերջ տանք ինքնուրույն բուժմանը եւ եթե հակաբիոտիկները հեշտ ու հանգիստ ամեն մեկս կարողանա գնել ցանկացած դեղատնում, ապա մենք մի քանի տարի հետո իհարկե լավ հետևանքների չենք լինի։ Ցավոք սրտի այդ ստեղծման տեմպերը այդքան էլ արագ չեն, որ մենք կարողանանք ուրեմն հասցնել այդ կայունության դեմ պայքարին։ Որպես բժիշկ ես ինչ խորհուրդ կտամ, որ հիվանդները բոլոր դեպքերում դիմեն բժիշկների, որովհետև հակաբիոտիկ մանավանդ հակաբիոտիկ նշանակելը դա միայն ու միայն մասնագետի գործն է, որովհետև այստեղ նախ ճիշտ պետք է ընտրել հակաբիոտիկը, որովհետև նույն հակաբիոտիկը մի քանի հիվանդությունների ժամանակ չի օգտագործվում։ Այո, ճիշտ պետք է ախտորոշումը կայանա, նոր հետո նշանակվի համապատասխան հակաբիոտիկ։ Բացի դրանից պետք է որոշել ինչ դեղաչափով պետք է ընդունվի այդ հակաբիոտիկը, որովհետև եթե փոքր դեղաչափով են նշանակում, ուրեմն այդ հակաբիոտիկը չի ազդում, ընդհակառակ այդ հակաբիոտիկը կնպաստի, որ այն մանրեն, որի վրա ուղղված էր այդ հակաբիոտիկը, ընդհակառակ կսկսի ավելի հզորանալ, ավելի շատ զարգանալ, բազմանալ, այսինքն մենք չենք ունենա համապատասխան այն արդյունքը, որը որ սպասում ենք։ Բացի դրանից, հակաբիոտիկը պետք է համապատասխան ժամանակաշրջանում ընդունվի եւ օրվա կտրվածքով, ասենք, կա հակաբիոտիկ, որը ընդունում են, այո, օրվա մեջ մեկ անգամ, կա որ պետք է 4 անգամ ընդունել։